Իշխանությունները փորձում են ամեն բան անել կաթողիկոսի դեմ արշավախմբի քանակն ավելացնելու համար, սակայն նրանց աջակիցների թիվն այդպես էլ չի ավելանում։ Արմլուրայեմը հայտնել էր, որ հայրենի իշխանությունները կաթողիկոսին հեռացնելու համար նոր էլեկտրոնային էջ են ստեղծել։ Բարենորոգում.am կայքում առաջարկում են էլեկտրոնային քվեարկությամբ հավանություն տալ կաթողիկոսի հեռացման եւ եկեղեցու բարենորոգման խնդրին։ Հետևողականորեն կայքի ուսումնասիրությամբ նկատում ենք, որ դեկտեմբերից մեկնարկած այս նախաձեռնության կայքեջում ընդամենը 547 ստորագրություն է հավաքվել։ Համաձայն կայքի ստորագրողը միանում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին հանգստի կոչելու, կաթողիկոսական տեղապահ ընտրելու եւ նոր կաթողիկոսական ընտրություններ կազմակերպելու պահանջին, սակայն մեկ ամսում անգամ 1000 ստորագրություն հավաքել չի հաջողվել։ Արմլուրայեմը հայտնել էր, որ կայքի պատասխանատուն Ալմաստ Մուրադյանն է, որը ղեկավարն է Արարատյան հայրապետական թեմի աշխատակազմի։ Մուրադյանը նաև Դիալոգ հասարակական կազմակերպության նախագահն է։ Վերջինս մեծ զրույցում նշել էր, որ նախաձեռնությունը վեհափառին դավաճանած 10 արքեպիսկոպոսներն ու եպիսկոպոսներն են, ովքեր սակայն ունենալով մութ անցյալ չունեն հասարակության կողմից վստահություն։ 2026 թվականը Նիկոլ Փաշինյանն ու Տիրադավ սրբազանները մեկնարկեցին վարչապետի կեցավայրում ստորագրելով հայտարարություն, որի մասին գիշերը Facebook-ում հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը։ Պետության ղեկավարը եւ Հովնան arczepiskopos Տերտերյանը, Նավասարդ arczepiskopos Կճոյանը, Աբրահամ arczepiskopos Մկրտչյանը, Արաքել arczepiskopos Քարամյանը, Սիոն arczepiskopos Ադամյանը, Վազգեն arczepiskopos Միրզախանյանը, Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանը, Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը, Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը եւ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը ներկայացրել են եկեղեցու բարենորոգման ճանապարհային քարտեզ եւ հայտնում էին համակարգող խորհրդի ձևավորման մասին, որին վերապահում են բարենորոգման կազմակերպչական գործառույթները։ Սրանից հետո տեղի ունեցավ Փաշինյանական ուխտերթը, որի ժամանակ էլ պարզ դարձավ, որ աջակիցները այդքան էլ շատ չէին լինի, եթե չլիներ հրահանգ օգտագործել վարչական ռեսուրս եւ մարզերից պետական աշխատողներին բերել Երևան։ Արդյունքում սակայն ոչ բարենորոգում եմ կայքն է արդյունք տալիս, ոչ կիրակնորյա կեղծ պատարակները։